Ես ոտներս խերով։ Ապրեք, Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալ ենք։ Այսօր ասեմ առաջինը ձեր տան դուռն ենք թակել ու միանգամից սենց լավ խոսքեր լսեցինք։ Աստծո օրհնությունը ամենակարևորն է, ապրեք, շնորհակալ ենք, որ հենց տենց մեզ դիմավորեցիք։ Այո։ Մենք ուզում ենք իրազեկենք, որ մենք համար մեկն ենք ամսի 30-ին համայնքի ընտրություններում։ Սիրով, սիրով ընդունում ենք։ Էս էլ մեր տղեն է։ Շնորհակալ ենք ձեզանից։ Մեր խնդրանքն է, որ անպայման գաք, ձեր պարտքը քաղաքացիական կատարեք։ Աստված, ոնց որ դուք ասեցիք, մեզ օրհնի, թող Տերն էլ օրհնի ձեզ, ձեր տունը։ Ամեն, ամեն, առանց Աստծո ոչ մի բան է։ Իհարկե, իհարկե։ Աստծով ենք առաջնորդում։ Հաստատ։ Շնորհակալ ենք ձեզանից։ Շնորհակալ ենք, մայրիկ ջան, անչափ։ Առաջի տան դե դրական էներգիայով շարժվում ենք։ Գնացեք, օրհնում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ Քրիստոսով։ Շնորհակալ ենք շատ։ Ամեն։ Տիկին Սվետան առաջի խոսքը որ ասեց, ասեց Տերը թող ձեզ օրհնի, օրհնում եմ ձեզ, գնացեք Տիրոջով։ Ամեն, ամեն։ Մի հատ ողջունենք Տիկին Սվետային, այսենց էլ սկսենք մեր օրը, գնացինք։ Արև ձեզ։ Այս սրան խաթեր եմ ընտրում, հայ։ Շատ է լավ է Այս անում։ սրան խաթեր։ Սա աշխարհին արժե այս աղջիկը։ Շնորհակալ ենք։ Այտենց աղջիկ գոյություն չունի։ Մերսի շատ։ Անցած անգամ չեմ ճանաչել, ընտրել եմ, ես քեզ պարզ ասել եմ, հետևից խոսող չեմ։ Ընտրել եմ այն մեկին, քեզանից առաջ որ նստած էր, բայց քեզ չեմ ճանաչի ով ես։ Ճանաչել եմ, ես քեզ սեղանիդ վրա էլ ասեցի, այս անգամ քեզ Շնորհակալ ենք շատ։ Մերսի։ եմ ասելու։ Ձեր քվեն տալիս ենք համար մեկին, Լյուդվիգ Յունազարյանին, և ուրեմն, ընտրելով զարգացումը, դուք նպաստում եք մեր համայնքի զարգացմանը։ Հարգանքներս, պատվարժան մարդ։ Ոնց եք, պարոն Մկրտումյան ջան։ Դուք ոնց եք։ Լավ ենք։ Ժողովուրդ ջան, մի հատ ուզում եմ ձեզ ծանոթացնեմ։ Հարգանքներս, Անդրանիկ ջան։ Լավ։ Պարոն Մկրտումյանը Թայրով բնակավայրի ամենահարգալից մարդկանցից է, մարդ, ով կրթված, զարգացած ու ասեմ, պարոն Մկրտումյանը եղել է Փարաքարի ղեկավարը տարիներ շարունակ ու պարոն Մկրտումյանի օրոք Փարաքար, Թայրով գյուղերը վերափոխվել են, վերազինվել են ու շատ լավ բաներ։ Հիմա կխնդրեմ բոլորով ծափարենք Շնորհակալ եմ։ մեր պարոն Մկրտումյանին։ Շնորհակալ եմ շատ։ Համեցեք, գնանք։ Շնորհակալ ենք, մենք աշխատանքի ենք, Դե այդ իմաստով մենք էլ համար մեկն ենք։ Մենք ուզում ենք միանանք ձեր վերջը այցելությանը, որտեղ որ հիմա գնում եք։ Всё, Սենյակը մոտիկանում։ եղավ։ Շնորհակալ ենք։ Աստված ձեր տները շեն պահի։ Աջան, ամսի 30-ին մենք Հարգելի Թայրովի բնակիչներ, գնալով ընտրել տեղամաս, Այս ձեր ասֆալտը շահած պատրաստ է, ժողովուրդ ջան։ Երբ ընտրությունները վերջացավ, ավագանին ձևավորվեց։ Քանի որ ապրելու երկիրը ու ձեր համայնքից անուններ չտամ, երկու ավագանիներ մեր չեկան, այս ասֆալտի գումարը չկարեցանք փոխանցենք։ Մրցույթը շահած է, նախագիծը արած է, փորձաքննությունը արած է, մնում է բյուջեն հաստատենք, առավոտը տրակտորը մտնի։ Կխնդրենք գաք, հավատացեք։ Ձեր քվեն տալիս ենք համար մեկին, Լյուդվիգ Յունազարյանին, և ուրեմն, ընտրելով զարգացումը, դուք նպաստում եք մեր համայնքի զարգացմանը։ Համար Բարև ձեզ։ Ոնց ես։ Խի, մենք քեզ լավ ճանաչում ենք, դու էլ մեզ, լավ ենք ձա։ Թայրովի հարգելի բնակիչներ, մարտի 30-ին գնալով ընտրատեղամաս, ձեր քվեն տալիս ենք համար մեկին, Լյուդվիգ Յունազարյանին։ Մեկ! Մեկ! Բարև ձեզ։ Բարի գալուտ։ Դեպի տարի քեզ է պաչեմ, որ տենց ա։ Բարև ախպեր ջան, մենք տեսել ենք։ Բարև ախպեր ջան, հազար բարի։ Ուր ժողովուրդ ջան, տո մենք գործով ենք եկել։ Դե լավ, համոզիկ։ Եկեք։ Չենք ուզում ասենք Շարոյան Հրաչի ծնունդն է այսօր։ Ամենամեծ գոլը թող լավ ակումբ ստանա, շատ հզոր, և բոլոր միասնական, ոնց են ասում, ողջունենք, էստից սկսենք ու ասենք Ձեր օրհնությամբ։ Դեպի հաղթանակ, շնորհակալ ենք շատ։ Հաղթանակի համար։ Մեր թիմի ոտն էլ թող խերով լինի, Վիտյա ջան։ Դեպի հաղթանակ, Նազարյան ջան։ Ասել, բարև ձեզ։ Բայց մեջտեղ է գամ, հա։ Շնորհակալություն, շարժվում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Դու տունը չէի։ Դու համար մեկ։ Բարև ձեզ։ Չէ՞։ Բարև ախպեր ջան։ Չասեց հա թե չէ։ Խի չգիտես, ինչ, հա, բա եկել ենք ասենք որ իմանաս ախպեր։ Կարանք չէ՞ քու վրա հույս դնենք։ Դե տղեն տղուն որ ձեռա տալի, ես է դրանից էյան կյանքից մեջ բան չգիտեմ։ Всё, ցավդ էլ տանեմ։ Ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, մենք եկել ենք ձեզ իրազեկենք, որ ամսի 30-ին համայնքի ղեկավարի ընտրություններն է։ Ես նորից առաջադրվել եմ։ Մենք ցուցակում, ընտրացուցակում համար առաջինն ենք։ Կխնդրեմ կարդաք, ծանոթանաք։ Համ էլ մինչև ընտրությանը անցնելը ուզում եմ ձեզ հրավիրել ամսի 28-ին Փարաքարի մշակույթի տան դիմաց շատ գեղեցիկ համերգ ենք ունենալու, միջոցառում հանրահավաք համերգ, որի ընթացքում համ ես ելույթ կունենամ, նորից մեր ծրագրերից կխոսենք, այնուհետև մեր անվանի լավ երգիչներ, երգչուհիներ կգան և մեր բոլորիս ընտանիքներին կուրախացնենք։ Սիրով հրավիրում ենք բոլորիդ։ Բարի եք եկել մեր համայնք, կապ չունի, որ դուք գրանցում ունեք, թե չունեք։ Ունեք, ավելի լավ որ ունեք, որ չունենայիք էլ մենք պարտավոր ենք մեր յուրաքանչյուր բնակչին հանդեպ ունենալ առանձնահատուկ վերաբերմունք, մեր ծրագրերի մասին այդտեղ կարող եք կարդալ, ծանոթանալ, մենք քվեաթերթիկում համար մեկն ենք։ Կխնդրենք դա քվեարկեք մեր օգտին։ Ձեզ, Լյուդվիգա իմ անունը, ուրախ եմ, ես համայնքի ղեկավարն եմ, Վահե ջան։ Մենք գտնվում ենք ընտրությունների փուլում, մենք գիտենք, որ դուք բավականին աշխատակազմ ունեք, ուզեցանք, համ էլ լավ գործունեություն եք ծավալում, արտահանում եք, հա, շատ լավ է, ողջունում ենք։ Ուզում ենք տեղեկացնել ձեզ, որ ես նորից մասնակցում եմ ընտրություններին, քվեաթերթիկում համար առաջինն ենք, կխնդրեմ համ դուք տեղեկացված լինեք, համ էլ ձեր անձնակազմը թող տեղեկացված լինի։ Շնորհակալ ենք, Աստված օրհնի ձեզ, ձեր գործը։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ախպեր ջան։ Ոնց ես։ Լավ։ Բարև ախպեր ջան։ Հազար բարի։ Բարև ձեզ։ Բարև պապի, ոնց եք։ Հազար բարի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մեհեր ջան, ուր ես։ Մի հատ ողջունենք մեր Թայրովի բնակիչներին։ Ողջունում ենք Թայրովի բնակիչներին։ Եվ շնորհակալություն այսպիսի ջերմ ընդունելության համար։ Ինչպես միշտ ձեր յուրահատկությամբ, ամեն ինչով տարբերվող։ Բարով եք եկել։ Ուրախ ենք։ Ամեն ինչ լավ կլինի։ Չենք կասկածում։ Բարով եք եկել Ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք շատ։ Ողջունում ենք, ողջունում ենք։ Հա, գայջա։ Մաղթում եմ ամենանորանոր հաջողություններ։ Իրականում թող ամենաարժանին հաղթի եւ բոլորիս համայնքի խնդիրների, ամեն մի հարցերի, պրոբլեմների հետ կապված ինչ որ հարցեր ունեն մեր բնակիչները, Վստահ եմ, որ դուք պատրաստակամ եք պատասխանելու մեր խնդիրների լուծմանը։ Իհարկե։ Արժեքավորելու ամեն մի մարդու խնդիրը համայնքի, որը ձեզ կներկայացնի։ Առանձնահատուկ ամեն մեկին է, իհարկե։ Հարցերին դրական լուծումներ կստանան օրենքի սահմանները։ Ձեզ հաղթանակ եմ։ Շնորհակալ եմ անչափ, շնորհակալ եմ ձեր խոսքերը, ձեր նվիրվածությունն էլ, ձեր գնահատականն էլ մեզ ստիպում է, որ ավելի անաչառ, ավելի աչալուրջ, ավելի ոգևորված տալ լուծում այն խնդիրներին, որը տարիներ շարունակ ծառացել են մեր համայնքում, մեր բնակչի մոտ ու մեր վարչական շրջանում։ Ինչու նաև մեր երկրում։ Կեցցե Թայրովը, կեցցե Փարաքար խոշորացված համայնքը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ ենք անչափ բոլորիցը, ժողովուրդ ջան, այս ընդունելության, ջերմ ընդունելության համար։ Այս ամեն ինչը ավելի պարտավորեցնող է։ Շնորհակալ ենք բոլորիցդ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև, լավ եք։ Իհարկե, լավ։ Շնորհակալ ենք ձեր օգնությամբ, Աստծո օրհնությամբ։ Այո, այո, աղբերս, այո։ Շնորհակալ ենք։ Իհարկե, իհարկե։ Լավ օր ձեզ, ժողովուրդ ջան, շնորհակալ ենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։